որ ասել են 2016 թվականին դա կա, դա նաև իմ այն Facebook-յան գրում կա։ Եվ ես ձեզ ավելի ասեմ, որ ասում անկեղծացան պետքը, ավելի ասեմ, ես մեր հանրության շրջանում առկա մի շատ մտահոգությունների մասին քննարկում եմ ունեցել նաև Ռուսաստանի մեր գործընկերների հետ։ Եվ շատ ուրախ եմ, որ շատ բարեկամական, եղբայրական, դաշնակցային, ռազմավարական դաշնակցային մտնողներով մենք այդ հարցերը քննարկել ենք, խոսել ենք մանրամասն, վերլուծել ենք իրավիճակը մանրամասն, և փոխադարձաբար ստացել ենք մեզ անհրաժեշտ հարցերի պատասխանները։ Պարոն Փաշինյան, այնուամենայնիվ այդպես մտածում եք այժմ, թե ոչ։ Ես ձեր հարցին պատասխանեցի։ Նորմալ է, նորմալ է, եկեք չսահմանափակենք լրագրողին, ինչքան ուզում են փոխանցել։ Մինչև մինչև նոր սքեթչի վրա հավաքում։ Չէ, չէ, հարգելի գործընկերներ, ուզում եմ իմանալ, որ ես ինձ համար մեծ հաճույք է ձեր բոլոր հարցերին պատասխանելը, որովհետև ես հույս ունեմ, որ դուք կտակ եմ բոլոր հարցերը, որոնց ես ինչ պատճառով այս ընթացքում կամ չեմ հասցրել, կամ հարկ չեմ համարել, կամ որովհետև ինձ համար մեծագույն սկզբունքը հետևյալն է. չի կարող լինել այդպիսի հարց, որի պատասխանի ձեզ խուսափեմ։ Այնպես որ դուք ձեզ նայեք, եկեք ժամանակ սահմանենք, նկատի ունեմ ուղղակի փոխադարձ հարգանքի մտնելուտն, որ մյուսները իհարկե շատ ապահովաշինյան, նույն հարցի շրջանակներում են 2016 թվականին, երբ որ դա հայտարարում էիք, դուք փաստել ունեիք։ Եվ արդյոք այդ փաստերը ներկայացրել եք Ռուսաստանում։ Ես ասացի այո, ասացի այո, իմ գրառումը ծայրի ծայր, հենց նույն ձև, նույն կեր, պարտադ որ ես քննարկել եմ Ռուսաստանի դաշնության մեր գործընկերների։ Եվ ընդհանրապես գիտեք ինչ, ես միջազգային հարաբերություններում նույն սկզբունքով եմ առաջնորդվում։ Ես աշխատում եմ, որ բոլոր մեր գործընկերների հետ ունենք մաքսիմալ պարզ գործընկերային հարաբերություններ, և շատ շնորհակալ եմ և եվրոպացի, և ԵԱՏՄ մեր գործընկերների, որ նրանց համար նույնպես շատ ընդունելի և հաճելի է այդպիսի աշխատանքային ոճը։ Ամեն ինչ քննարկել է։ Հիմա եթե հաջորդ հարցը տակ ասեք, դե պատմեք ինքը ինչ ասես, դուք ինչ ասեք, այդ հարցին արդեն չեմ պատասխանում։ Շնորհակալ եմ։